Ջավաք աշխարհը հայտնի է իր մեծանուն գրողներով, աշուղներով եւ նկարիչներով։ Պատիվ ենք ունեցել ունենալու Տերյան, Հավասի, Ջիվանի, Գուրի, Եթեր եւ տասնյակ հայտնի գրողներ։ Օրերս ախալ քաղաքի շրջանի Տուրցկ գյուղում հավաքվել էին ջավակցի նորաստեղծներ, արձակագիրներ։ Առիթը մեկն էր։ Անցկացվեց հանդիպում գրողների օրվան նվիրված։ Այս առիթը գրողներին մեկտեղել էր վերոնշյալ գյուղի զավակ Գուրի Եթերի տուն թանգարանում։ Ջավակցի ճանաչված բանաստեղծ արձակագիր հասարակական գործիչ Գուրի Եթերի փոքրիկ անկյունը լցվել էր գեղարվեստական նոտաներով։ Սիրելի հայեր, շարունակվում է Գուրի Եթերի տուն թանգարանում այսօր գրողների միջազգային օրն է։ Իմ ուսանողական տետրերից սիրո արցունքներ շատ ես նվիրել, սիրո ծաղիկներ երբեք չտեսա, դու ես ինձ սիրել, թե ես չգիտեմ, խենթես, որ երբեք քո կողքին չեղա։ Սիրո խոստումներ շատ ես ինձ ասել, բայց մուտքամու հետ թռել են, չկան, դու ես ինձ ներել, որ հեռացել եմ, թե ես, որ սրտի տեղը չիմացա։ Սիրո արցունքներ շատ ես նվիրել, սիրո ծաղիկներ ափսոս չտեսա, հիմա ուշացած, ուր ես հյուր եկել, մեղավոր հոգիս ինչ անի հիմա։ Մի օր կզգաս, որ սխալ ես եղել, մի օր խղճի դեմ դու կիջնես ծունկի, ու շատ կափսոսաս, որ կորցրել ես ինձ, ու կկարոտես, բայց ուշ կլինի։ Մի օր ցավերդ կուտեն քո հոգին, զղջմանս տվերը քեզ կհալացի, մի օր այնքան խոր կկարոտես ինձ, բայց քո կողքին ես երբեք չեմ լինի։ Թե սիրում ես այնպես սիրիր, որ հիանամ, որ հայացքիդ հանդիպելիս մի պահ կյանքից ավիանամ, որ չլսեմ ոչ մի շշուկ, չտարբերեմ ցերեկ ու մութ, որ տաք լինի ցուրտ ձմերը եւ զովանամ շոգ ամռանը։ Այնպես սիրիր, որ խենթանամ, այնպես սիրիր, որ արփենամ, սիրիր այնպես, ինչպես ես քեզ։ Կզրույցենք անցած օրից, սիրոն օրը չի լինի, կբորբոքվի ցուրտ կարոտը, կնորոգվի հուշերում, բայց ծերացած մեր սրտերում նախկին սերը չի լինի, Գուրի Եթեր։ Ինչքան սերեր ունեցա ես այս անսեր աշխարհում, ինչքան տերեր ունեցա ես այս անդեր աշխարհում, բոլոր դերերն աշխարհիս գլխիս կրակ թափեցին, բոլոր սերերն աշխարհիս խոստացան ու խապեցին։